վարչապետը նախարարի կողմից հաստատված ռիսկային խմբի քաղաքացիների համար, որոնք ունեն առաջնահերթություն պատվաստումը ստանալու։ Պատվաստանյութի ընտրության հարցը եւս ուրեմն որոշվում է մասնագիտական խմբի քննարկումների, դիտարկումների արդյունքում եւ ի վերջո խորհրդատական կերպով կներկայացվեն այն պատվաստանյութերը, որոնք որ բարեհաջող անցել են կլինիկական փորձարկումները եւ Հայաստանի Հանրապետության կողմից կարող են ներմուծվել եւ օգտագործել մեր իմունիզացիայի ծրագրով։ Ֆիգրեսյան Արսեն Թուրեսյանն ասում էր, որ արդեն պատվիրել են նախկինում նման հայտարարությունները, այդ պատվերները արդեն հասել են եւ որ ընկերություններից են պատվիրել։ Ուրեմն տեսեք, երկու հարթակով ենք մենք աշխատում։ Մեկը դա միջազգային կողմից հարթակն է, որը երկրները միացալ բանակցում են ֆարմ ընկերությունների հետ, ունենալու լավագույն պայմանները, Հայաստանը եւս միացել է այդ հարթակին, աշխատանքները ընթանում են։ Եվ իհարկե երկկողմանի բանակցություններ են ընթանում։ Գիտեք, որ Ռուսաստանի Դաշնության հետ մենք արդեն ինչ վերջնականացնում ենք պայմանագրի կնքումը եւ շուտով կունենանք նաեւ ռուսական Սպուտնիկ V։ Ինչքան ենք վճարում մենք դրա համար։ Թույլ տվեք այս պահին չհնչեցնենք, բայց երբ որ արդեն ստորագրվի պայմանագիրը, ասում եմ, վերջնականացվում է պայմանագիրը, կիմանանք ինչքան։ Որ այդ պատվաստանյութի հետ կապված խնդիրներ կան, արդյունավետ չի, այսինքն դուք ինչ կասեք այս Որ պատվաստանյութի Սպուտնիկ V-ի հետ կապված Չգիտեմ ճիշտ ասած հետքը ինչ հողում է արը։ Մահացության դեպքեր են դրա պատասխանողների մոտ հայտնաբերվել շատ։ Տեսեք։ Տեսեք, ուրեմն բոլոր պատվաստանյութերի վերաբերյալ, ուրեմն պարբերաբար, ուրեմն բարձրաձայնվում են կլինիկական հետազոտության ընթացքում եւ ուրեմն այն այսպես ասած ռիսկային խնդիրները, որոնք որ առաջացել են, մենք ուշադրությամբ դրանց հետևում ենք եւ հիմնվում ենք ապացուցողական բժշկության եւ մասնագիտական ուրեմն խմբերի կողմից հայտարարությունների։ Տիկին Ավանեսյան եւ կառավարության չզեկուցվող նախագծով որոշվեց Արաբկիր բժշկական կենտրոնի պետական բաժնամասը 5-6% վաճառել մյուս սեփականատերին, սա ինչով է պայմանավորված, ինչու է նման որոշում հա կարծել եւ այս պայմաններում երբ 1000-ը հիվանդություն է հայկալիս, արդյոք պետությունը չպետք է իր դրամատրության տակ նաեւ ունենա բուժ հիմնարկներ։ Գուցե երևի ճիշտ է այդ հարցը ուղղեք պետգույքի կոմիտեին, որովհետեւ իրենց նախագիծն է, ես ավելացնելու բան չունեմ։ Պետության չէ, բան համակարգի կոմիտեին։ Մենք իհարկե կարծիք տվել ենք եւ եթե մտել է ուրեմն նախագիծը, ուրեմն հաշվի առնում ենք։ Այսինքն դուք դեմ չեք, որ դա վաճառվի։ Ոչ, դեմ չենք եղել։ Լավ, շնորհակալություն։ Տիկին Ավանեսյան կապված նաեւ այդ Զվարթնոցի երեկվա վերադարձած քաղաքացիների հետ, լաբորատորիաների հետ խնդիրներ առաջացել, պետությունը, մասնավորապես առողջապահության նախարարությունը ինչ պարտավորություն ունի այդ անձանց նկատմամբ, ովքեր փաստորեն տոմս են գնել, գնացել եւ տոմս են գնել, վերադարձել, որովհետեւ լաբորատորիան հավուր պաշտաճի չի աշխատել։ Կառավարության նիստի ժամանակ էլ հնչեցվեց, որ ուրեմն 7 քաղաքացիները անցել են լաբորատոր թեստավորում, բայց թղթային տարբերակով, այնպիսին, ինչպիսին այս ծրագրի շրջանակներում ընդունելի չէր։ Մեր կողմից անցյալ կառավարության նիստին մանրամասն ներկայացվել էր այն պայմանները, որոնք բավարարելու դեպքում քաղաքացիները առանց որևէ խոչընդոտի կարող են սահմանահատել դա էլեկտրոնային։ Չէ, երբ որ QR կոդը չի ակտիվացվել։ Չէ, տեսեք, այստեղ QR կոդի խնդիրը չի, ասում եմ։ Թեստի պատասխանը եղել է թղթային, իսկ որոշումը հստակ ասում է, որ պետք է լինի հավելվածի միջոցով էլեկտրոնային։ Այստեղ որը ոչ թե հաստեն Ռուսաստան եւ Կրկին վերադառնա։ Դե պարոն Գրիգորյանը հնչեցրեց նիստի ժամանակ, ինձ չի ուղղած այդ հարցը, թե ինչու նրան կարողացել են նստել ինքնաթիռ։ Դիվոպետությունը պարտավորվելու է այդ մարդկանց հատուցել կրաստախսերի համար։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։